Հարգելի բարեկամներ, օտարանելու դպրոցների վերաբացման դեմ շարժման համախոհներ, քաղաքացիական շարժումների մասնակիցներ, այսօր մենք հավաքվել ենք, որպեսզի ամփոփենք դեռ անցյալ տարի հայտարարված օտարանելության ասպարեզում Աշոտյան Դելյանովի անվան մրցանակի 2010 թվականի արդյունքները։ Մրցանակաբաշխության նախաձեռնող խումբը, հաշվի առնելով հարության առաջարկությունները, կազմել էր թեկնածուների ցուցակ, որը և դրվել էր բաց քվեարկության։ Քվեարկության համար կիրառվել էր ամենաժողովրդավարական, նախապատվական, պրեֆերենցիալ համակարգ, քվեարկողները հնարավորություն ունեին թեկնածուներին բաշխել ըստ տեղերի։ Այժմ կներկայացնենք այն թեկնածուներին, ովքեր բավարար ձայներ չեն ստացել մրցանակ ստանալու համար, բայց իրենց արժանի տեղն են զբաղեցրել 2010 թվականի օտարալեզների շարքում։ Ասեմ, որ բոլոր այս մարդիկ, որոնք անգամ տեղ չեն զբաղացրել, կստանան գովասանագիր, որը անձամբ կհանձնվի կամ իրենց, կամ աշխատավայրում։ Եվ այսպես առաջինը. Հայալեզու որակյալ կրթություն և անկախ ինքնիշխան հայրենիք ունենալու գաղափարների փախարակման և նվաստացման խառնամուքի մեջ հստակ լսվում էր այս հարվածային գործիքի հնչեղ դմդմփոցը։ Հյուսիսային մեծ հարևանի հետ անկախության հետ անհամատեղելի հույսեր կապելու համար Արտաշես Գեղամյան, գովասանագիր, տարվա օտարալես։ Նրանց նշանաբանն է մի ծաղկով էլ գարուն կգա։ Նրանք գիտեն, թե ինչպես հայկականության և հայրենի խեղդող ճանկերից գոնե մի քանի հարյուր հայ պատանի և պարմանուհի փրկել 60 միլիոն դոլար բյուջեի սահմաններում։ Ապա նաև Դիլիջանը դարձել միջազգային ֆինանսական կենտրոն, Գյումրին տեխնոպարկ, Հայաստանը հայկական աշխարհ, Սևանը օվկիանոս։ Անխորհուրդ համառության և սրտացավ գոռոզության բարձր օրինակներ ցուցաբերելու համար Դիլիջան միջազգային դպրոցի հոգաբարձուների խորհրդի հայազգի անդամներ Աֆեյան Նուբար, Գրիգորյան Վարդան, Մկրտչյան Անդրյու, Պողոսյան Հրանտ, Սարգսյան Արմեն, Սարգսյան Տիգրան, Վարդանյան Ռուբեն։ Տարվա օտարալեզներ։ Բիլինգվալիզմի սոխակ, երկրորդ պետական լեզվի ինքնակոչ նախակարապետ, Վաղամերիկ ռուսական դպրոցների անմար հիշատակի հավերժացման նախաձեռնող, լեզվական պարակտման միջոցով հանրային համերաշխության հասնելու տեխնոլոգիայի հեղինակ, այս տիկնոջ էներգիայի մի փոքր մասը ճիշտ տեղում կիրառման դեպքում կհանգեցներ օրինակ մերձավոր արևելյան թնջուկի հաղթահարմանը, սակայն ավաղ տիկին ապրում և գործում է Հայաստանի Հանրապետությունում։ Եսաջանյան Բելլա, տարվա օտարալես։ Այս պարոնի տվյալ պաշտոնը ստանձնելու պահից անմիջապես պարզ դարձավ, որ լեզվի պաշտպանության գործը վստահելի ձեռքերում է, և երկուսն էլ, թե պարոնը, թե իրեն վստահված ոլորտ, անշեղորեն նպատակաուղված համառությամբ անդունդ են գլորվում։ Սխալ մարդը ճիշտ տեղում, Երիցյան Սերգո, լեզվի պետական տեսչության պետ։ Թե որպես քրիստոնյա, թե որպես դեմոկրատ, թե որպես նախկին պետական և ներկայիս հանրային գործիչ, այս պարոնը չէր կարող չկանգնել անկախության հռչակագրի սահմանադրության պաշտպանությանը, ինչի հակառակը և արեց 100%-անոց ճշգրտությամբ։ Հարությունյան Խոսրով, նախկին ազգային ժողովի նախագահ, նախկին վարչապետ, հանրային խորհրդի անդամ, տարվա օտարալես։ Այս պարոնի կեպի ծանրությունը զգում է ոչ միայն բազմազբաղ գագաթը, այլ նաև ամբողջ հինավուրց հայկական քաղաք։ Ճանապարհորդություն Գյումրից Ալեքսանդրապոլ գրվելի քուշերի հեղինակ Ղուկասյան Վարդան, Գյումրի քաղաքի քաղաքապետ, տարվա օտարալես։ Մինչ որոշ անխոհեմներ և անգիտակից տարեր ճակատ-ճակատի էին տալիս հանուն կամ ընդդեմ օտարալեզու դպրոցների, այս Վերին Աշճանի ուշիմ և բանիմաց պարոնը, ով որևէ կերպ չվտանգեց իր անձը և հեղինակությունը, հակամարտությանը մասնակցելով, սուսուփուս առանց աղմուկի հաջող բանակցություններ էր վարում միջազգային կազմակերպության հետ իր տնօրինության տակ գտնվող դպրոցում օտարալեզու դասարաններ բացելու վերաբերյալ։ Դարիս ոգին ճիշտ ընկալելու համար Վարդանյան Ռոբերտ քվանտ վարժարանի տնօրեն։ Ասեմ, որ այս պարոնները մասնակցել են, եղել են ցուցակում, քվեարկվել են, բայց բավական ձայն չեն հավաքել, որպեսզի ստանան կարևոր գլխավոր մրցանակները, դրա համար մենք իրենց անունները հրապարակեցինք և անպայման պարտադիր հանձնելու ենք համապատասխան գովասանագրեր, որտեղ նշված կլինի այն մեծ պատիվը, որին իրենք արժանանում են։ Հայոց լեզվին, հայոց քաղաքակրթական ժառանգությանը նվազագույն չափով ծանոթ, էլ չեմ ասում հաղորդակից, որևէ անձը ոչ միայն հայրենը անմրցունակ լեզու չէր համարի, այլ հայրենը նախադուրկը համարեր
աշխարհում քաղաքակրթական մինչև իսկ գերակայության լրջագույն հիմնավորված եւ իրագործելի հայտ ներկայացնելու առումով։ Այն մարդիկ, որոնք իրենց ճղճին մանր ի սկզբանե մերելածին թշվառությամբ պիտի փորձեն իրենց տկարիք թշվառ ձեռքերով դիպչել այնպիսի մի բացարձակ արժեքին, ինչպիսին է հայոց լեզուն կամ հայոց հայրենիքը, մերելածին են ի սկզբանե, նրանք չունեն որևէ ապագա, նրանք մերժված են պատմության կողմից, նրանք արհամարված են իրենց հայրենակիցների կողմից, եւ նրանք անխուսափելիորեն կրելու են եւ երկրավոր եւ երկնավոր Դատաստան։ Այդքանն ասելուց հետո, ուրեմն 2010 թվականին պարզապես կծեցա օտարալիզության ասպարեզում Աշոտյան Դելյանովի անվան 3-րդ կարգի օտարալեզ մրցանակը հանրային քվեարկության արձուկների համաձայն տրվում է 69 այն պատգամավորներին, որոնք ընդունել են լեզվի եւ հանրակրթության օրենքում փոփոխությունը։ Նրանք արժանիչ են, որ մեր հարազատ մայրենի լեզվով ավելորդ խոսքեր ասեմ, ուստի ես միայն կկարդամ։ 2010 թվականի օտարալեզության ասպարեզում Աշոտյան Դելյանովի անվան 3-րդ կարգի օտարալեզ մրցանակը հանրային քվեարկության արդյունքների համաձայն տրվում է Սարգսյան Տիգրանին։ 2010 թվականի օտարալեզության ասպարեզում Աշոտյան Դելյանովի անվան առաջին կարգի օտարալեզ մրցանակը հանրային քվեարկության արդյունքների համաձայն տրվում է Սարգսյան Սերժին։ Շնորհակալություն։ Խոսքեր չեն բացվել, գործընթացներ են սկսվել, քվանտ վարժարանը դուք արդեն հասկացաք, որ դուսի գործընթաց կա։ Գործընթացներ կան այլ դպրոցներում, եւ որ ամենավտանգավորն է, որ անգամ ուզում են այդ 12 դպրոցի քվոտային ձեռք չտալ եւ ավակ դպրոցներում սղոսկել այդ անցկացնել այդ դպրոցները, որը թվային սահմանափակում չունի, որը ավելի սարսափելի է, այսինքն տեսականորեն ավելի օր արտանանք եւ մենք չունենանք հայալեզու ավակ դպրոց։ Այ կոնկրետ փաստեր ունեք արդեն, որ գիտեք որևէ դպրոց։ Քվանտ վարժանում միջազգային բակալավրիատի վերաբերյալ, որ անգլերեն նույն ծրագիրն է, ինչ որ Դիլիջանի դպրոցում կարելի դպրոցներ, բայց քանի որ մենք ավելի շուտ ոչ թե այդ դպրոցների հետ, այլ այն արտաքին ուժերի հետ, որոնք ցանկանում են ունենալ այստեղ այդ ծրագրերը, բանակցություններ ասեմ, ինչ որ շփումման մեջ ենք, ես չեմ ցանկանա հրապարակել, մենք հուսով ենք, որ դա կկանխի։ Երբ որ գործը բանը բանից անցնի եւ միայն բողոքի միջոցով եւ միայն արճակատման միջոցով հնարավոր լի դա կանգնեցնել, բնականաբար ամբողջ հանրությունը կիմանա դրա մասին, մենք որևէ գաղտնիք չունենք հավաց։ Ռուբեն Վարդանյանի նախաձեռնությունից կա որևէ նորություն։ Աշխատանքները շարունակվում են, մեկ արձագանք է եղել պարոն Վարդանյանի կողմից, մեկ անգամ հայտարարեց, որ այո, ճիշտ են անում, որ փորձում են հայալեզու կրթությունը պաշտպանել, բայց ինձ դրոցը դրա հետ կապ չունի, շատ ուղակի կապ ունի։ Այսինքն բացվելու է այդ դրոցը անանունը։ Որևէ միտում չկա, որ այդ դրոցը չի բացվում։ Իրենց կողմից էլ կա։ Այսօրվա մրցանակակիրներին դուք տեղեկացել եք եւ կարծում եք հանրային, մենք մտածել ենք դրա մասին, բայց որոշեցինք պարզապես մամուլում եւ հանրային դա քվեարկվել է, մենք գիտենք, որ իրենք գիտեն այս ամենի մասին, կարող էին գան, խնդիր չկա, բայց մրցանակը իրենց կգտնեն։ Բոլոր մրցանակները հանձնվելու են փաստաթերերի։ Անունը չէ կարծում, որ այս մարտիկ կարող են անձնապես վիրավորվել իրենց անունները օտարալեզ պիտակով։ Այն վիրավորանքը, որ կրում եմ ես որպես հայ մարդ, որպես քաղաքացի, այն վիրավորանքը, որ միլիոնավոր մարդիկ կրում են իրենց գործունեությունից, անհամեմատ ավելի մեծ է բոլոր իրենց ճղճիմ զգացմունքներից։ Իսկ այս մրցանակակազմը ինչ արժում է կազմում, ինչ կտա։ Պատմական հավերժացում, ես կարծում եմ, որ ազգը պիտի իր հերոսներին իմանա եւ բոլոր իմաստներով հերոսներին, ես կարծում եմ, որ այս փաստը արցանագրվեց եւ 10 տարի հետո էլ 20 տարի հետո էլ այս փաստը ջնջել արդեն չի։ Այդքան բան, սա մեր համար ճնշման գործիք չէ, սա պարզապես ամեն ինչ պետք է իր անունները պետք է կապեն։ Ես կարծում եմ, որ պետք է հետամուտ լինել, բայց հուսով եմ, որ երկար չի դևի այսպիսի մրցանակապաշտությունները։ Մենք պետք է աշխատենք, որ երկար չտեղի։ Ես արդեն լավատեսեմ, որ շնորհիվ լեզուն անարգողների այսքան լավ մարտիկ իրար գտել են։ Դրանից ավելի մեծ լավատեսություն։ Ոսկե մեդալը հաստատ պետք է գնար վարչապետին։ Ինչու՞։ Որպես
այդ ամբողջ ինչ ասեմ ժամանակակից միֆոլոգիայի հիմնադիր, որը որ թյուրիմացաբար կոչվում է հայկական աշխարհ։ Ու այս դպրոցների նախաձեռնությունն է դրա շարքային կոմպոնենտներից մեկը։ Հստակ պետք է ոսկին գնալ դեպի կառավարություն։